Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Դոգանը турքական լիրայով անկման համար դարձյալ մեղադրել է Արտակին ուժերին։ Ազգային արժույթի մասի Ներդողանը խոսել է նախորեին İzmir-ում, անցալ տարվա երկրաշարժից ծուժած քաղաքացիներին, նոր բնակարանների եւ խանութների բանալիների տրամադրման առարողության ժամանակ։ Մենք չենք թողնի մեր ժողովրդին եւ մեր ֆերմերներին, որ արժեզրկման հետևանքով տուժեն։ Գոյություն ունեն օտար երկրյա գործակալներ, որոնք հարτσակվում են մեզ վրա։ հա. Ինչ هل նրանք անեն, մենք չենք հրաժարվում մեր տնտեսական ծրագրից։ Նախքինում եւ Սերդողանը նմանատիպ մեծադրանքներ էր հնչեցրել Արտակին ուժերի հասցեին, սակայն վերացական, առանց կոնկրետ անուններ նշելով կամ ակնարկելով։ Տարեսկզբից турկական արժույթը 70% անկում է գրանցել, ինչը վերջին տարիների կտրվածքով ռեկորդային ցուցանիշ է։ Հունվարին 1 դոլարն աշեր 7.3 լիրա։ Այս 3 շաբթի այն հասել է 13.5 միավորի, իսկ 5 շաբթի турկական արժույթը հասել է 1 դոլարի դիմաց 12 լիրայի։ Անկարայում եւ Ստամբուլում լիրայի արժեզրկման ֆոնին բողոքի ցույցեր են սկսվել։ Ցուցարարները պահանջում են իշխող կուսակցության հրաժարականը եւ արտահերտ ընտրություններ։ Խաղակներում ցույցերն անցկացվում են անդիմադիր կուսակցությունների ռեկովարացիա։